անասնակերի մասին վարչապետը կարա խոսա, հա, ներկայացնի որպես իրա ձեռքբերում, բա խեր ներկայացնում, որ ձեռքբերում է։ Ինչի էր վարչապետը խոսում, որ ներկայացնում, որ դա ձեռքբերում է։ Եթե եթե մասնավորն է բերում անասնակեր։ Բայց պետությունն է հասել բանակցության, որ այդ ուրեմն մասնավոր չի։ Չէ, պետությունը Չէ, ուրեմն մասնավոր չի։ Քաղաքացու համար անասնակեր է, նորից եմ կրկնում։ Դե այդ ներկրող անասնակերի կարիք անեցի անասնակեր։ Ներկրող անասնակերը հետևաբար պետությունը բիզնեսի շահերն է պաշտպանել, պետությունը իր ռեսուրսը դրել է, որ ինչ որ մի մասնավորի համար վիզ դնի ու անասնակեր բերի։ Դե ընդհանրապես մի հոգու համար չի արել, ով ուզի նա էլ կարա բերի։ Հիմա մենք ինչ ունենք։ Հիմա մենք ունենք, որ վարչապետը կանգնում, խոսում է, ներկայացնում է որպես հաղթանակ։ Եվ բանակցությունների արդյունք, վերջում պարզվում է անասնակեր է։ Հիմա էլ ասում ես մի հոգի համար է։ Այսինքն պետությունը ամբողջ ռեսուրսը դրել է վարչապետի մակարդակով մի հոգու համար գործ են արել։ Քրեական գործի բան ես ստեղծում հենց հիմա։ Կարաս հավաքես, տանես, տաս դատախազություն ես գործ։ Չէ, այսինքն բա պետությունը չպետք է բիզնեսի համար այլընտրանքներ մտածի։ Այսինքն պետությունը այլընտրանք մտածելու եւ պետությունը ամբողջ ռեսուրսը դնելու թշնամական մեկ երրորդ պետության համար ապահովելու, որ մեկ ներկրող անասնակեր բերի, դրանք տարբեր բաներ են։ Ու ջանդամը եթե բերում է, այդ ընթացքում վարչապետը չպետք է կանգնի, ասի, որ ինչ լավ է, որ մենք խաղաղություն ունենք։ Ինքը դա չի ասել, որ անասնակեր է կամ մեկ հոգու համար է։